Պոլիտիկ ԵՄ-ը գրում է, Անդրանիկ Քոչարյանը վերջին շրջանում բավական ակտիվացել է տպավորություն ստեղծելով, թե իշխանությունների համար բավական ծանր այս փուլում նա Նիկոլ Փաշինյանի կողքին է։ Սակայն դեռ 90-ականներից նրան ճանաչողներն ասում են, որ իրականում Անդրանիկ Քոչարյանը ոչ թե Նիկոլ Փաշինյանի կողքին է, այլ իր սեփական խաղն է խաղում, որը չափազանց ամբիցիոզ է եւ վերջում կարող է նույնիսկ նա հայտ ներկայացնել իշխանությունը Փաշինյանից վերցնելու։ Քոչարյանը միշտ էլ իշխանության մարմաճ ունեցել է, օրինակ Վազգեն Սարգսյանի սպանության ժամանակ հոկտեմբերի 27-ին նա եւ իր ընկերները հենց սպանության օրը Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանին ներկայացրել էին ցուցակ, որում ընդգրկված մարդկանց նախագահ Քոչարյանը պետք է պաշտոնների նշանակեր, այն բանի դիմաց, որ նրանք էլ աջակցեին Ռոբերտ Քոչարյանին։ Այնպես որ եթե օրերից մի օր Անդրանիկ Քոչարյանը փորձի իշխանությունը վերցնել Նիկոլ Փաշինյանից, ապա դա կլինի երկրորդ փորձը իշխանություն վերցնելու։ Հրապարակ թերթը գրում է, մինչ հայ հասարակությունը քննարկում է հայկական ավիացիայի շուրջ ծագած հերթական սկանդալը, Boeing 737 տիպի օդանավի առևանգման եւ Իրանում կատարած վայրեջքի հետ կապված, քաղավիացիայի կոմիտեն հաղորդագրություն է տարածում, թե կոմիտեն տեղյակ է օդանավի գտնվելու վայրի մասին եւ ներկայումս սերտ համագործակցում է առնչվող պետությունների ավիացիոն իշխանությունների հետ։ Սակայն ամբողջ հարցն այն է, որ քաղավիացիայի կոմիտեի նախագահ Տաթեւիկ Ռեւազյանն այս օրերին Հայաստանում չէ։ Նա ընտանիքի հետ հանգստի է մեկնել։ Փետրվարի 7-ին թերթի տեղեկություններով նա Երևան, Դուբայ, Մալդիվներ չվերթով մեկնել է մալդիվյան կղզիներ հանգստանալու։ Սպասում էին, որ պետք է վերադառնար նախորեին, սակայն դեռ չի վերադարձել, գրել է թերթը։ Փաստինֆո լրատվականը գրում է, հայրենիք զորախմբի անդամների կողմից դասալքության վերաբերյալ ապացույցներ ձեռք չեն բերվել։ Այս մասին կայքին տեղեկացրել են գլխավոր դատախազությունից, այդպիսով փաստելով, որ Փաշինյանը տարածել է կեղծ տեղեկատվություն։ Կայքը հիշեցնում է, որ նոյեմբերի 10-ին կապիտուլյացիոն ակտի ստորագրումից հետո Նիկոլ Փաշինյանը ի պատասխան իր հրաժարականը պահանջող քաղաքացիների Facebook-յան ուղիղ եթերում փորձել էր մեղավորներ գտնել ու հայտարարել, թե հայրենիք զորախումբը դիրքը թողել, փախել է ու դասալուկության համար պետք է դատվի։ Ժողովուրդորաթերթը գրում է, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն այս ժամանակահատվածում բարի դրացիական հարաբերությունները փորձում կառուցել Երևանի ավականուն դիմադիր խմբակցության ներկայացուցիչների հետ։ Ըստ թերթի տեղեկությունների, Մարությանն իշխանությունների հետ հակադրվել է, կտրել բոլոր իր կապերը նրանց հետ ու փորձում է մաքուր դուրս գալ այդ պաշտոնից։ Ավելին, Մարությանն անկեղծացել է իր շրջապատում ու հայտարարել, որ կառավարության անպատասխանատվության հետևանքով է, որ ինքը մինչև այսօր չի կարողացել իր տված խոստումները կատարել, վերազինել տրանսպորտը, վերակառուցել վերելակները եւ այլն։ Հրապարակ թերթը գրում է, առողջապահության նորանշանակ նախարար Անահիտ Ավանեսյանի առաջին հրամաններից մեկը եղել է այն, որ ուղիղ 1 միլիոն դրամով կրճատել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենի աշխատավարձը։ Արսեն Թորոսյանն Արման Հովակիմյանին ամսական 5 միլիոն դրամ աշխատավարձեր սահմանել։ Ուշագրավ է, որ այս աստղաբաշխական աշխատավարձի մասին կոլեկտիվն իմացել է կրճատումից հետո, երբ այն դարձել է 4 միլիոն և շոկի մեջ է ընկել։ Հովակիմյանի տեղակալները մի քանի անգամ պակաս աշխատավարձ են ստանում, այլ չեն խոսում բժշկական անձնակազմի մասին, գրել է թերթը։